Լավ եմ արդեն։ Ափսոս, որ թիմի հատ գիսատ մնաց, բայց ոչինչ, ավել լավ այդպես, կան կեզ փորձանքի մեջ գցես։ Ես գնում Արտաշի մոտ գամ, խոսելու բան ունեմ հետը։ Հուսով եմ, դու կապ չունես Արտաշի հարսի անհետացման հետ։ Քո կողմից անխղճություն ու աշնորհքություն է այս երեխուն նման հասնելը, որովհետև աչքովդ տեսար նոր երեխեն ինչ վիճակում էր։ Հարցս քեզ չէր ուղղված։ Խնդրում եմ, մի կռվեք։ Դու կարաս հանգիստ լինես, պապա։ Ես ժամանակ չունեմ իմ կյանքով ապրելու, որ մնաց բաժին հանեմ ուրիշներին իմ ժամանակից։ Չմոտենաք! Ոչ մեկը չմոտենաք! Էլենը չի, ես իմ Էլենը չի, իմ Էլենը ողջ է, ես պետք է գտնեմ իրա, լսում եք, ես պետք է գտնեմ իմ Էլենին! Ես պետք է գտնեմ, Կարեն, արա մի կողքը էր իր,
Շատ ցավում եմ այս աղջիկի համար, բայց ես չգիտեմ հետս ինչ կատարվեց, ոնց որ մեռած լինի։ Սակպետ չի, վատը պետ չի մանացել, Էլենը կգտնվի ողջ ու առողջ։ Մի հատ դուրս եկեք այս վիճակից։ Այդը Էլենը չկա։ Չեմ հասկանում, չեմ հասկանում, ինչ հանշանակում չկա, չկա հա չկա։ Իսկ ինչի էդ այդպես չի։ Ոչ, այդպես չի, երբ ասում եք չկա, դա ուրիշ բան հանշանակում, իսկ Էլենը ընդամենը ինչ այդա։ Կորելան, Էլենը կորելա։ Խաղալիք էր, ինչ էր, որ կորելա։ Կամ այդ նոր ամուսնացած աղջիկ, ուր պետքա գնար։ Դե պատասխանի այդ է, ուր պիտի գնար։ Այդան էլ մեզ նման պատասխան չունի, այդան էլ մեզ նման խուսափում ա սարսափելի մտքերից, բայց հա, սարսափում եմ, սարսափում եմ, չեմ ուզում ցույց տալ, որովհետև ուզում եմ հավատալ, որ սա ինչ-որ թյուրիմացություն է, որը իր բացատրությունը կունենա, երբ Էլենը կհայտնվի։ Եվա, դու վստահ ես, որ ենտեղ կեզ որևէ մեկը չի տեսել։ Չգիտեմ, ես որ ոչ մեկին չեմ տեսել։ Հետո չպարզվի, որ որևէ մեկը տեսելա, ու քո պատճառով ա Էլենեն աշխարհ գնացել։ Մամա, սուս մնա։ Այդքանը հասկանում էիր, չգնա իր այդ քայլին։ Մամա, դու չես հասկանում, ես մի տումնավոր չեմ արել, պատահական ա եղել։ Ես ու Էլենը խոսում էինք, ինքը հետ-հետ գնաց ու ընկավ։ Այդ արամը քեզ վնասեց, ամբողջ կյանքը տակն ու վրա արեց։ Ես ինչ անեմ, որ իրան կյանքիցս շատ եմ սիրել, կասես մամա, ինչ անեմ, որն ա մեղքս, որ ինքը գնաց ու Էլենին ընտրեց։ Դրա համար Էլենին շարքից հանեցիր, որ արամը մնաքես։ Մամա, ես մի տումնավոր չեմ սպանել Էլենին, ես քեզ քանի անգամ ասեմ։ Դենց լավ չի, աղջիկ ջան, գնա դրսում հիվանդանոցի բակում կանգնի ու բարձր բղավի իլուր աշխարհի։ Ախպեր, կարեն դու պատկերացնում ես, ես հենց նոր աղջիկը դիտես, ինչ-որ մեկն էլ հիմա իմ նման ես աղջիկը համարը տանջվում, պատկերացնում ես, ես ուրախացա, մարդ ինչքան դաժան կարա լինի, ինչքան անսիրտ, ինչքան անաստված։ Արամ, ցավը տանեմ։ Հաբեր, ես ցնդել եմ, գժվել եմ, Կարեն, դու հասկանում ես, հինց ինչ-որ մեկի մահը ուրախացնում, մարդ ինչքան անսիրտ կարա լինի, ինչքան դաժան, ինչքան էգոիստ։ Դու մեղավոր չես, հա, նոր բենակ դու չէ,
պահի տակ թեկուզ մի ակնթարթ, բոլորս էլ ուրախացանք։ Ոչ թե որ անծանոթա, այլ որ մեր Էլենը չի, հասկանում ես, մեր Էլենը չի, մենք հույս ունենք դեռ, մի մեղադրի քեզ, մենք ոչ մեկս անծանոթի մահի չենք ուրախանում, ապեր, ուղղակի մեր Էլենը չէր։ Մարմինս թուլացել էր, ոչ մի բան չէի զգում, մեկ էլ սենց զգացում ունեցել եմ այն ժամանակ, երբ որ փոքր էի, երբ պապան եկավ ու ասեց, որ մաման մահացել է։ Ես եկել։ Ես այստեղ աղջիկ ունեմ։ Բայց ինքը… Ինքը ինչ, ինչ այդը։ Հիմա դժվար ցանկանաք ես այդ խոսել։ Իսկ դու ինչ գիտես, հիմա ինքը ինչ կցանկանա։ Դե… Դե ինչ, թե Դավիդովնան պատվիրել է խաթարել իմ ու իմ աղջկա հանդիպումները։ Ու դու դեռ մտածում ես, որ ես Հանի հետ համախոխ եմ։ Թե ես ինչ եմ մտածում, դա թող մնա իմ մեջ։ Իսկ դու կանչի աղջկաս, կամ գոնե թույլ տուր ներս մտնեմ։ Ներս կարող ես գալ։ Բայց հիմա Ռոզին խորը ցավ է ապրում ու պետք չէ ավելի ցավեցնել։ Ինչի, ինչ ա եղել երեխուս։ Ընկերուհուն ա կորցրել, մեր Էլենը կորել ա ու չգիտեք որտեղ ա, բոլորը շատ վատ վիճակում ենք։ Իմ աղջկա ցավը նաև իմ ցավն է, ես հույս ունեմ, որ այդ աղջիկը կգտնվի, իսկ հիմա ես պիտի տեսնեմ ու խոսեմ իմ աղջկա հետ այդ է։ Կարեն արդեն ներվերս չի երիքում։ Հանգստացի, հասկանում եմ քեզ։ Չպետք չէ, ինձ ոչ մեկ չի հասկանում։ Ասնում կարող է գնանք քաղաք։ Կարեն, ի՞նչ քաղաք, ի՞նչ ես խոսում, ո՞ր գնանք, Կարեն, դու հասկանում ես, իմ կինը չկա ու ոչ մեկ չգիտի ինչ ա եղել։ Բայց տեղ մնալով ի՞նչ անենք, ոչ մի բան չենք կարող փոխենք, կարող ենք քաղաքում մի բան պարզենք։ Կարեն, էլ չգիտեմ ինչ անեմ, էլ օդս էլ չի երիքում։ Խի ասենց բան եղել, Կարեն, խի! Դղաս, քույրդ կգտնվի, ես վստահ եմ, որ ամեն ինչ լավ պետք է լինի։ Պարոս Հարոյանը հասկանում եք ուղղակի։ Ես քրոջս նոր եի գտել ու աշխարհով մեկ եի եղել։ Չգիտեմ, թե ինչ ասեմ։ Պապ, դու գնա քաղաք, ես մնամ Սաքոյի մոտ։ Ոստիկանները, փրկարարները ամեն ինչ անում են, որ գտնեն, որոնողական աշխատանքներ են տարվում։ Ուր! Ուր արա! Կարեն, դու ճիշտ ես ասում, ես հենց քաղաքում իմ բոլոր հարցերի պատասխանները կունենամ։ Ես ինչ են անում, եվ միա զանգի Կարենին։ Այդան ասաց, որ ընկերուհիդ քույրս
Իրանք իմ քույրերն են։ Հա, քույրդ չկա։ Կգտնվի։ Ես էլ դա եմ ասում, կգտնվի։ Հա ու ողջ ու առողջ։ Հա ու ողջ ու առողջ, միանշանակ։ Իսկ ինչի եք նորից եկել։ Եկել եմ, որ խոսենք։ Չքան կարելի է խոսել, մենք անընդհատ խոսում ենք։ Մայր ու աղջիկ, ինչքան էլ խոսեն իրար հետ, մեկ է, էլի քիչ է ու քիչ։ Նրանք միշտ խոսելու բան կգտնեն։ Մայր ու աղջիկ։ Բայց մենք մայր ու աղջիկ չենք եղել։ Առավել ևս, որ չենք եղել։ Հիմա պիտի լինենք։ Պիտի վերականգնենք այն ժամանակը, որ կորցրել ենք։ Ոչ մի կորցրած բան չես կարողանում վերադարձնես։ Առավել ևս ժամանակը։ Այնպես որ խնդրում եմ, գնացեք։ Ես իսկապես ի վիճակի չեմ խոսելու։ Ինձ թվում է, քույրերդ ինձ կներեն, որ ինձ մի քիչ ժամանակ տրամադրես։ Արի, խնդրում եմ, խոսեք։ Ես քեզ խնդրեցի, որ դուրս գաս, որ չխանգարեմ իրենց։ Բալես, ստացար։ Չէ, չստացա։ Ինչի՞։ Մամի, ես գնում եմ պարկեմ։ Այսինքն, չեմ հասկանում, ինչի՞ չստացար։ Խնդրում եմ, էլի տատիի հետաքրքրությունը բավարարի։ Ոչինչ չեմ հասկանում, այ ի՞նչ տեսակ աղջիկ ես դա սիրակել։ Անհանգստանում եմ, դա էլ չի գնահատում։ Ասեմ, որ այդ անհանգստությանդ մեջ չկարողացար քեզ պահել ու թեթև ինձ կծեցիր։ Քեզ հետ անիմաստ է խոսել, Անի։ Նաք ասա, տեսնեմ, ինչի քիմիա չի ստացե։ Չստացա, որովհետև վատացավ։ Ու եթե քեզ այդքան շատ է հետաքրքրում, զանգի բժշկին ու հարցրու։ Ավետ Նուրա։ Այդ հարցը ինձ էլ է հետաքրքրում, թե Ավետը Տուրա։ Չգիտեմ, բայց կարող եմ ենթադրել։ Երևի գնացել է առաջին տիկնոջ մոտ։ Սանց ամուսնությունը երկար չի տևի, չէ։ Ինչ կարողացա քեզ պաշտպանեմ, Էլեն։ Գտա ու կորցրեցի միաժամանակ։ Այսինչ անմարդ կա ինձ հավատ։
հոգիս ցավում է։ Դե միշտ էլ որ պիճակատակ իր հետ այն, ես կյանքում միշտ մենակ։ Այս ակո ինչս ես չէ շխոսում, հոգերոչը պան չի եղեր, հոգերոչը կգտնում, հել եմ ես ողջա։ Աստված ջան, ես քո զորությանը հավատում եմ, մենակ թող հել եմ ես ողջա, առողջ կգտնվի ցավդ։ Քրիստնա հազանգում։ Գրեվ է տերեխում հետ հանգիստ խոսաս, նրան անանգստանալ չի կարելի։ Գիտեմ, բայց չանում։ Կնարակ, բայց ես այսօրից կապվես ի վիճակի չեմ խոսելու։ Գնամ ներս։ Ես այսօր եկել եմ հորիցդ խոսել։ Ես չեմ ուզում այդ մարդու մասին լսեմ։ Երբ փոքր էի, Ռոզ, երազում էի շատ երեխաներ ու սիրում ընտանիք ունենալու մասին։ Մարդիկ միշտ երազում են այն մասին, ինչը չունեն։ Ասում էի, ես լավ մայր կլինեմ ու երբեք չեմ թողնի, որ իմ երեխեքը զգանեն, ինչ ես եմ զգացել, ինչի միջով ես եմ անցել, որբություն։ Մի ասեք, դաժան ու ցավացնող ա հնչում, բայց դա այդպես է, որ կա, որբություն։ Ես որբ եմ եղել ու մեծանալով որբանոցում ես մտածել եմ ընտանիքի մասին։ Ես միշտ երազել եմ, որ իմ երեխաները հայր ունենան ու ինձ միշտ թվացել ա, որ շատ հեշտ ա ճիշտ ապրելը։ Պետք ա լինես մաքուր, արդար, գնահատես հարազատներիդ, չթշնամանաս, չկամենաս վատը։ Ու մտածել եմ, որ ես այդ ամենը կսովորեցնեմ նաև իմ երեխեքին, որովհետև ես այդպես եմ ապրել։ Ու նաև մտածել եմ, որ այդպես կմտածի իմ սիրած տղան։ Դրա համար ես նրա հետ եղա անկեղծ։ Գիտեմ, որ չի գնահատվել ազնվությունը։ Ես գուցե հիմա վատ բան ասեմ, բալես, բայց ես հիմա ատելությամբ եմ լցված այն մարդու հանդեպ, ում համար մի օր պատրաստ էի մեռնել։ Ես ատելությունից ու վրեժից դրդված նրան խաբեցի, ասելով, որ դու նրա աղջիկը չես, որ ես իրեն իրոք խաբել եմ, որ իմ կյանքում իսկապես մեկն եղել ա, բայց ես քեզ չեմ կարող խաբել։ Ես ուզում եմ, որ դու ճշմարտությունն իմանաս, բալես։ Գուցե ես այդ մարդուն ատում եմ ձեզնից առավել։ Ես ինձ մեղավոր եմ զգում, որ իմ պատճառով դու նրան ատում ես։ Եթե մի օր ես կարողանամ ձեզ որպես մայր ճանաչել, այդ մարդուն երբեք չեմ ընդունելու որպես հայր։ Այսինքն, ես հույս ունենամ, որ դու ինձ մի օր մայր կընդունես։ Որպես մայր։ Ինչ ես մտածում, պապան ինչ-որ բան կասկածել ա։ Պապատ եթե ինչ-որ բան կասկածած լիներ, դու հիմա այստեղ հանգիստ նստած չէիր լինում։ Հանգիստ, մամա, ասում ես հանգիստ,
Մամա, դու չես հասկանում իմ ներսում ինչ է կատարվում։ Դե, երկու հոգու մահը խղճի վրա ունենալը շատ ծանր բառ է։ Ո՞ր է ձեր աղջիկը։ Կանչեք ստեղ։ Մամա, Արամնա։ Հանգիստ։ Ասացի, կանչեք դրան։ Տղա ջան, ես ինչ է քո պահվածքը։ Ինչ է եղել։ Ասում եմ կանչեք, քանի ես ես տունը հիմքից չեմ քանդել։ Հանգստացի, հա, խնդրում եմ։ Կինս ուր է։ Չհասկացա։ Այսինքն ուր է Էլենա։ Ես չեմ հասկանում, նման ձևով մտնում ես իմ տուն ու ինչ-որ հարցեր ես տալիս։ Դու մի խառնվի։ Ասում եմ, ուր է կինս։ Ես ո՞նց ես խոսում հետս։ Ես ինչ իմանամ ուր է քո կինը։ Տղա ջան, դուք նոր եք ամուսնացել, դու պիտի իմանաս քո կինը ուր է։ Եկել ես եւ այս ես հարցնում, չեմ հասկանում։ Կրնի դուք չխառնվեք։ Հենց հիմա դուրս արի այստեղից։ Չհասկացա, սա ինչ պահվածք է։ Դուրս արի, թե չէ ոստիկանություն կկանչեմ։ Մամուլա, հանգստացու։ Արամի սենց պահվածքը պիտի բացատրություն ունենա։ Էլենս չկա։ Անհետացել է։ Իսկ այդ որփուկից ուրիշ ի՞նչ պահվածք է իր ուզում։ Բերոնդ փակի։ Հանգստացի, խնդրում եմ, տղա ջան, հանգստացի։ Արամ, արի։ Լավ էլ ժամանակին հասար։ Վերցրու վայրենի եղբորդ ու տար էստեղից, քանի ոստիկանություն չեմ կանչել։ Կանչեք։ Ինձ էլ հենց իրաց ներկայությունն է պետք։ Աղբեր ես արի գնում, հա։ Չէ, հենա մի րոպե կարեն։ Վերջի անգամ եմ հարցնում, ուր է Էլենես։ Արամ, գժվել ես։ Ես քո կնոջը վերջին անգամ ձեր հարսանիքի օրն եմ տեսել։ Վայն եկել տարել է քեզ, Եվա։ Եթե ես իմացել եմ քո մատը այս ամեն ինչի մեջ խառնա, կսպանեմ ու ինձ ոչ մի բան չի կանգնացնի։ Ալո։ Սակ, ի՞նչ կա։ Ոչ մի լավ բան էլ չկա։ Ինքան եմ ուզում գամ քեզ հետ լինեմ, քո կողքը լինեմ։ Իվա, գաս ի՞նչ անես։ Ասենք ես տեղ եմ, ես ի՞նչ եմ անում ցավը տանը։ Սակ, ամեն ինչ լավ կլինի։ Արի լավատես լինենք, հա, ամեն ինչ լավա լինելու։ Ի՞նչ լավատես, հեսա մոթը կգնի քրոջիցս լուրջ ունեմ, ի՞նչ լավատես, Իվա։ Սակ։ Այն ինչ լսեցի ճիշտ է։ Պաստորեն, դու Անուշի եւ… Այո, պաստորեն ինքը Անուշի, այսինքն իմ, ու միայն իմ, աղջիկն է։ Դա դեռ հստակ չի։ Այսինքն… Այսինքն դեռ պիտի պարզենք։ Ինքը մենակ քո, թե նաև իմ աղջիկն է։ Հավատացեք, ես ձեր աղջիկը լինել չեմ կարող։ Դուք երկու աղջիկ ունեք, ում հայրություն եք արել։ Միայն կյանք տալով չեն հայր դառնում, հայրություն անելով են հայր դառնում։ Չզարմացար իմ պահով, նշանակում է գիտե իր ես ամեն ինչի մասին։ Ինչի մենակ ես, շատ շատերն են իմացել այդ մասին։ Այդ թվում նաև Անին։ Հիմա եմ հասկանում քո ատելությամբ լցված հայացքը, հիմա շատ բան եմ հասկանում։ Ռոզա։ Ասում էի չէ, որ պետք չէ Ռոզի հետ խոսել։ Դու ճիշտ ես։ Ես քեզ պիտի լսեի այս տեսարանից խուսափելու համար։ Այդ դրա համար էի ասում։
Այդա, դու գիտեիր ով ա Ռոզան, ու լռում էիր? Լռում էի ստիպված, ոչ իմ կամքով. Աղբեր, դու լրիվ քեզ կորցրել ես։ Կարեն, դու իմ փոխարեն ինչ կանեիր։ Խոսա, ասա ինչ կանեիր դու։ Կարող ավելի վատ անեի։ Բայց այդ չի նշանակում, որ պետք է գաս ուզենաստաս Եվային սպանես, այն էլ որ հիվանդ է։ Որ հիվանդ է, ինչ անեմ։ Որ հիվանդ է, այդ դեպքում իր մատը խի պետք է խառնի Էլենի անհետացման մեջ։ Բայց ինչի է քեզ տենց թվում։ Եվան եկավ, հարսանիքից, շնորհավորեց, իրան ադեկվատ պահեց, Էլենն էլ երեխա չի։ Կամ որ Եվան կապ ունենար, հիմա սենց հանգիստ տանը չեր լինի։ Կարեն, չգիտեմ, չգիտեմ, կարող է եւ դու ճիշտ ես։ Հիմա երբ ես արդեն իմացա, որ Ռոզան են երեխենա, որին ես այդքան ժամանակ փնտրել եմ, ես պիտի իմանամ ով է իր հայրը։ Դու չես, գնա ու հանգիստ ապրի։ Մի խաղա, հա, այդքան դաժան մի եղի, մի զրկի էլ ինձ այդ չքնաղ երեխու հերը լինելուց։ Ռոզան իմնա, միայն իմը, նա քո հետ ոչ մի աղերս չունի, հեռու մնա մեզանից։ Եթե Ռոզայի քո աղջիկը լինելու փաստը խնամքով ինձ մից թաքցրել եք, նշանակում է հենց այդ աղերսն ունի։ Եթե ինչ-որ մեկը ինչ-որ բան քեզնից թաքցրել է, ապա դա քո տիկինն է։ Այն տիկինը ինձ հաստատես ու պատասխան կտա։ Մի հատ աթոռ բերեք, նստեմ, քանի ուշքս չի գնացել, Աստված իմ։ Ձիանա, վերջացրու, հա։ Այդա, ես շոկի մեջ եմ։ Մենակ դու չէ, մենք բոլորս ենք շոկի մեջ։ Էլի մի րոպե, այսինքն դու Անի Դավիդովնայի ամուսնու աղջիկն ես։ Ես էլ ասում եմ, ինչի չի սիրում քեզ։ Ինչի Վեցման է դու սիրել, որ մի հատ էլ Ռոզային սիրեր։ Ձյան, պետք չի։ Ոնց ես կարողացել ես բերով ապրել։ Թեպետ մենակ չես եղել, Այդան միշտ կողքիդ է եղել։ Ձյանա, արդեն իմացակ, զարմացակ։ Ես բոլորիդ խնդրում եմ, որ մոռանաք ես ամեն ինչի մասին։ Այդ իմ փոքրիկ խնդրանքն է ձեզ։ Ախր զգում էինք, էլի, տեսնում էինք, որ մի գաղտնիկ կա, մի ծանր գաղտնիկ կա ձեր մեջ։ Ստացվում է, որ Մաշն ու Եվան քո քույրերն են։ Հա, քույրերս են, ովքեր ինձ ատում են։ Ու ես չէի ուզում, որ այդ մարդն իմանար իմ գոյության մասին։ Իսկ միգուցե բարին սա էր, միգուցե կարողանա քեզ համար արժանի հայր լինել։ Լավ, մեկա շոկից դուրս չենք գալիս, ավելի լավ է չդնենք, չվերցնենք այս թեման, բայց միևնույն է, Ռոզ, քեզ շատ հարցեր ունենք տալու։ Հետո երեխեք, Էլենին գտնենք, այդ բոլոր հարցերը հետո, հա։ Լավ, արի վերադառնանք քաղաք, այստեղ ամեն ինչ անում ենք։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Սարոյան, բայց դուք գնացեք, ես կմնամ ստեղ, որտեղ միջև քրոջս չգտնեն, ես ստեղի ստեղ չեմ գնա։ Պապ ջան, դու հանգիստ գնա, ես կմնամ Սաքոյի մոտ։ Գև ջան, դու եկարաս հանգիստ գնա Սաքոյիս, հենա, հեսս թողեց ու գնաց, նենց որ դու էլ գնա հանգիստ։ Աղբերս, ես կմնամ քո մոտ։ Մերսի Գև ջան։ Ուրեմն ինձ հետ կապի մեջ կմնես, Գևորգ։ Հա, պապ ջան, անպայման, հենց նորություն լինի, առաջինը քեզ կասեմ, ես պապին ճանապարհ եմ գամ։ Եթե մի օր ես կարողանամ ձեզ
որպես մայր ճանաչել, այդ մարդուն երբեք չեմ ընդունելու որպես հայր։ Անի! Անի! Եվ այն մոտը ինչ ապատայ լավ էդ։ Անի! Տեսնես հիմա ինչ է աղել։ Կարող ա պապան Արամինա տեսել։ Այդ դեպքում քեզ կկաչեր ոչ թե ինձ։ Լսումա։ Մեզ մենակ թող։ Ինչի՞, դու մամայիցդ գաղտնիքներ ունես։ Գաղտնիքներ չունեմ, բայց ի տարբերություն քեզ ամոթ ունեմ, որ դու այդպես էլ չիմացար ինչ բան ա։ Կարող եմ իմանալ ինչ ա եղել ու ինչի ես այսպես խոսում։ Ինչպես էսպես, ես ինձ հազիվ եմ պահում, որ չսպանեմ քեզ։ Ձեռքս թող, ցավեցնում ես։ Այդ մենակ դու պտի ցավացնես մարդկանց, դու պտի մարդկանց ճակատագրերի հետ խաղաս, տրորես մարդկանց։ Իհարկե, այդ քո մոտ ամենալավն ա ստացվում։ Խաբելու մեծ վարպետը Անուշը տա։ Ու դա ինձ համար մեծ ցավ ա, որ դու դա չես տեսնում։ Չես տեսնում ու չես խոստովանում։ Ցավոք սրտի, ես շատ բան չեմ տեսել։ Չեմ տեսել ոնց ես քթիցս բռնած ման տալիս, ոնց ես խաբում ինձ, բայց ես սրտիդ համարժեք պատասխան ես տալու։ Ես կարող եմ իմանալ ինչ սրտի մասին ա խոսքը։ Ով ա Ռոզան։ Հարց եմ տալիս, ով ա Ռոզան։ Ռոզան։ Հա, քո ձեռքի տակ ապրած Ռոզան։ Գուցե օգնեմ քեզ, ասեմ, Անուշի աղջիկն ա։ Պապանձվեցիր, այդ ճարտար լեզուտ ուր կորավ, մենակ թե չասես, թե չես իմացել Ռոզայի մասին։ Ասենք թե իմացել եմ, քեզ ինչ, թե մոռացել ես, որ Անուշդ քեզնից չի հղի եղել։ Դա դեռ հարց ա, ես վստահ չեմ, որ Անուշի կյանքում բացի ինձնից այն ժամանակ ինչ-որ մեկ ա եղել ա, իսկ ինչ վերաբերում ա Ռոզային, դու ինձ պի ասեիր, քաջ իմանալով, որ ես փնտրում եմ իմ աղջկան։ Ես քեզ անգամ խնդրեցի, որ օգնես գտնեմ նրան, իսկ դու իրան քթիս տակ պահելով հիմարացրիր ինձ, այ ես հետ ուր չեմ տա։ Դուրս իմ տնից։